Սիրելին լքել այդ երկիրը եւ վերադառնալ հայրենի 2000 թվականի դեկտեմբերի 21-ին իմ երկուտը հրաապարակված է հայրենով ռուսերեն բայց արդեն ադի ճիշտ է հոյտաբյուրոյի անդամ է բայց ընտիմատի դատական ներգաղթ է արմենի նսած pedagogical մագարտակի վրա է գծավին որ այդպես քայլեր չի վերցրի pedagogical կողմը նաեւ անգլիո թայմստերտը անդրադարձած է հասարցին ուղղակի հայտարարելով ոչ որ օգտագործված է թուրքի համար բավական աննպաստ ոչ է ես հարց ես ուզեմ օգտվել քո Վաշինգտոն ներգայության ունեցած այդ ներքին հասկացողությունները որ գրծար զարգացնել ունեցած ժամանակ Ֆիլիպ Գորդոնը Արդակի գործոստ նախարարի օկնականը դերակալը վերջերս նաև դարձյալ գոչրած էր Հայաստանի Թուրքիայի որ շարունակեն արձանագրություններ ու գծով եղած թրագան մտնոլորտի զարգացումը եւ այլն գարչած մնան Թուրքիո մասին նաև քննադատներ գդարեց Brookings Institute-ի ելույթի ընթացքին ներկայիս Միացյալ Նահանգներու ռեգավարությունը ճիշտ ինչ կգնալի արձանագրություններու ուղությամբ Թուրքիային եւ Հայաստանին ապրիլ 24-ի նախորդյակին որովհետեւ ամիջական օրենք կապված է նաեւ Օբամայի հեղինակության հարցը թե ինչպես պիտի դեղավորվի Օբամայի գեցված այս հարաբերությունների մեջ այս մեկ ամսվա ժամանակաշրջանի մեջ եւ ճիշտ իմ հանդիպումներուս նյութը երկուն էին մեկը փանացումները հայտրկական այս արձանագրությունները իսկ մյուսը հայկական ցեղասպանության փանացեվի աբական կոնգրեսի մեջ այս երկու նյութերում մասին էր որոնք առնչված նյութեր են ինչ վարապերի հայտրկական արձանագրություններուն ուրեմն թեև մենք ընդհանրապես գիտեինք իրողությունները բայց շատ ավելի հստակացավ երբ որ թիմացած գնացի Պարսայժան անձնավորությունը ամերիկյան կառավարության եւ քեզի շատ հստակ կսե որ այս արցանակները մենք պիտի հետապնդենք մինչև վերջ, մինչև որ Հայաստանը եւ Թուրքիան բավերացնեն։ Եվ շատ հստակ է եւ իրենք կսեն իրենց բեռնով որ թե Սպիդակտունը եւ թե State Department-ը ահագին ռեսուրսներ, միջոցներ ժամանակ պատնածեն կամ անցածեն այս հարցը հետապնդելով եւ իրենք մանավանդ Հիլարի Քլինթոնի բարակային որ ինքներ միջնորդը Zürich image եւ նույնիսկ կադագով 3-ի մեգում որ ամենտեսակի դիպլոմատիկ բաներ նեսած էինք Kissinger-ը գներ shuttle diplomacy գերտար Եկիպտ ու Սեն Իսրայել որպեսի համասայնացնե հիմա նոր փամ Քյուդմերինգ շնորհիվ Հիլարի Քլինթոնին եւ որ ինքը Նալբանդյանը Հայաստանին արտգործ նախարարը ինքը իր լիմուզինի մեջ տրավ եւ դարավ օթել որը ստուակրե իր օթելեն ուրեմն հիմա գոչենք լիմուզին դիպլոմացի որ նորությունն է հիմա։ Ուրեմն շատ հստակ է, ավելի լուրջ խոսենք, շատ հստակ է, որ Վաշինգտոնի ղեկավարությունը հետամուտ է իքին ամեն զողության, ամեն ճնշումներու, ամեն ինչի պիտի երթա մինչև վերջ, որ փորձե ճնշել, համոզել, որ Հայաստանը եւ Թուրքիան բավարարեն այս բանաձևերը, այս արձանագրերը։ Ուրեմն իրենց նպատակը այս է, եւ իրենք այն գիտակցության տակ չեն, որ այս արցանակները գրնան շուրի ինգանձրլան, որ անհույս են եւ այլն։ Իրենց ստիրկ այդ չէ, ստիրկ այն է, որ շարնագենք Վասիկ Հրավերգուկը Նահակա Սարգսյանին, որ Վաշինգտոն կա ապրիլի գեսերուն եւ անգամ եւս հոն առանցին հանդիպում դեղի բդուննա ճնշումներ, մանավանդ որ ամերիկյան ռեկորդն կիտագիցը որ 24-ը շուտով մի քանի օր ետ կատկի, ապրիլ 24-ին ցեղասպանություն չսելու համար Հոբամային նորեմ թզենի դերևը պետք ունի որ ունի դե բահվելի եւ իրենք պիտի ուզեմ որ բարոն Սարգսյանը այդ թզենի դերևը ինքը դրամատրե եւ համացանք գտնվի եւ այնպես մներգացնեմ որ այս բանաձևերը դակավին հուսալի են միջակայքի մեջ են եւ գրնան ինչ որ արդյունքի հասնել հարցը իմ հետեւյալն է այս երկու երկրները որ կան Թուրքիան եւ Հայաստանը ասեմ որ ես շարունակեմ բնդել իմ դիրքորոշումից վրա որ գնեմ ամիսները ի վեր որ այս փանացևներ արցանակները առաջին օրեն երկու դար առաջ որ սկսան փանացները Թուրքիերը երբեք անգեղ չէին որ գուզեին սահմանը փանալ գուզեին Հայաստանի հետ հաշտվել շատ ամենը գեղձիկներ էին
կուզեին խապել թե Հայաստանի ղեկավարության, միամիտ ղեկավարության, թե միջազգային գարձիկին եւ մեծամասամբ հաջողեցան։ Հիմա Թուրքիերը բայց որպես հզոր պետություն միշտ իրենք շատ հզոր դիրքերը գարդային են իրենց դիրքորոշումը, ամեն ինչի ոչ կսեն, երբ որ իրենք համացան չեն։ Իսկ մյուս կողմը սահմանային Հայաստանի բարակային, որպես փոքր երկիր, դգար երկիր, ճնշումներու ենթակա երկիր, ղեկավարությունը, որ ենթակա է ճնշումներու, ամեն ինչին այո գսե, հակառակ Թուրքիոյ ոչին։ Եվ Հայաստանի ղեկավարները գուզեն, որ ցույց տան Ամերիկայի, Եվրոպայի, Ռուսաստանի, որ իրենք հլուհունազանդ, համերաշխ, իրենք չեն խնդիր հանողը, որ մարդ իրենց չի մեղադրե։ Մեծ դարբերություն կա այս երկու երկրներու վարվելակերպի մեջ։ Որոշ չափով արդարանալի է, բայց ոչ երբ որ գտնանք ծայրահեղ բարակային։ Հիմա ինչ պիտի պատահի։ 550 հոգի անդամ ունի Թուրքիո ազգային ժողովը, որուն 276-ը առնվազն գեսեն մեկ ավելի, պետք է այո ասի, որ վավերացնեն այս արձանարկները։ Ես ձեզ կնամ ասել, հետևելով Թուրքիո մամուլին, առօրյա և իրենց հայտարարություններուն, և իրենց սկսպենի վեր իրենց ծրագրերուն, իրենք երբեք վավերացնելու ծրագիր չունեին, իսկ հիմա այս կոնգրեսի Փանացևին որոշման հիման վրա, Շվեդի պարլմանի վավերացման, ծիացման վավերացման հիման վրա, և ընդհանրապես այս մյուս հարցերը, որպես պատվակ կործած են Հայաստանի Սահմանական Տադարանի որոշումը, Արցախի վերապերյալ, որ զիջում չի գա Հայաստանի կողմը, և այն և այլն, և իրենք Թուրքերը անգարելի է, որ այս օրերուն կամ մոտիկ ավականին վավերացնեն այս արձանարդները։ Նույնիսկ մեկ անդամ, 550-ն մեկ անդամ ազգային ժողովի Թուրքիո, այո, չի կրնարսել, որտեվ իր կյանքը վտանգի կենթարկվի Թուրքիո մեջ։ Ուրեմն ինչ է թրքական ստրատեգիան։ Այն է, որ իրենք չեն ուզեր ասել, որ ցախողած է, չուրը ինգած է, կսեմ, որ հոս նստած է սեղանի վրա է, բայց մենք կսպասենք, մինչև օրը կա, որ Հայաստանը զիջումներ ունի Արցախի։ Ես միակ ձևը, որ կտեսնեմ, որ Թուրքիերը պիտի վավերացնեն այս արձանարկները, եթե Հայաստանը իսկապես մեծ զիջումներով թիմե Արցախի վերաբերյալ, անեն Թուրքիերը կվավերացնեն նույն օրը իսկ։ Իսկ եթե այդ չպատահի, վերջերս Թուրքիերը կշմավելի մեղմ ձևով իրենց պայմանը մեղմացուցին, ասելով, որ չէ, մենք չենք ասել, որ պետք է Հայաստանը իր զորքերը քաշի այդ հողերեն, այլ նույնիսկ եթե համացանք գտնվի, որ պիտի քաշե, այդ բավարար է մեզի։ Այսինքն նույնիսկ ամենը փոքր հայկական զիջումը վաճառ պիտի լինի Թուրքիերում, որ իրենք այս հարցեր արձանագրները վավերացնեն։ Ես կարծեմ, որ ժամանակ եկած է, որ ինչ-որ սոր նահանգա մի քանի անգամ ասավ, սա խելամիտ ժամկետ մեջ պետք է, որ Թուրքիերը վավերացնեն այս բանացի արձանագրները, բայց քանի որ հիմա 6 ամիս անցած է, և Թուրքիերը ոչ մեկ կար չեն արած և կայլ արնելու էլ հույսեր չգան, պետք է Հայաստանի իշխանությունները քաջությունը ունենան, ինչպես որ Թուրքիերը այդ քաջությունը ունին, մենք էլ մենք անգամ առնվազն քաջություն ունենանք ասելու, որ այսինքն խաղ է, մենք փորձեցինք մեզ խաբել, անգեղ չեն, մենք ստուարկտյունը կվերցնենք այս արձանարկները։ Իսկ ինչու Հայաստանը վերջագետ պիտի տնե հասարցի միջազգային ընդհանուր իրավիճակի մեջ, երբ որ Թուրքիան այսպես անելգացության մատնված է, և Հայաստանն ալ ինձ ինքը տրած է այն վիճակի մեջ, որ դեսեք ես պատրաստ եմ ձեզի հավասիացուցի, ուր գեր պանց։ Ես չեմ ուզել արտարացնել կամ փայլուն ձևը ներկայացնել Հայաստանի արտաքին քաղաքականության բաները, կրնալավոր զուտ Քաչնազարյան պախտ է, որ Հայաստանի սխալ բաները, շարժումները ի վերջո այնպիսի կացություններ կստեղծեն, որ այնքանալ բան չէ, այնքանալ վտանգավոր չէ, այլ ընդհակառակը միս կողմը, այսօր Թուրքիան շատ ավելի բանի տակ է, այսօր Թուրքիո վարչապետի աբուշ, հիմար հայտարարությունը, իրենց այնպիսի կացությունը ստեղծեց, և եթե նայես, ասես ամենը կապված ես արձանագրություններու դինամիզմը սկսավ, այդ դինամիզմի մեջ բացահայտվեցավ թրկական իրական թեմքը, և այն և այլն։ Ես ուղղակի ամերիկյան լիմուզինյան քաղաքականության վերաբերյալ, ամերիկան վերջերս ճշմարտապես շատ հաջող դխուր ողբերգական վիճակներ գտի մակրավ, երբ որ իր բարձրակույն
փող նախակահով գերտա Իսրայել եւ գանտիբի դեմ դիմաց եւ իրեն այո գսեն եւ դուրս գոցեն դուրս ելելուն պես երևեն մեկ հատ հարված կուտան եւ նույն ծեւի բաներ գունենա դխուր փորձարություններ գունենա միջազգային ամեն դեղ որ իրենց ներկայությամբ դեմ դիմաց ամեն մատ իրենց կժպտի այո գսե բայց եթե գերտան եւ